Ողջույն սիրելի հայրենակիցներ, այսօր այլ ձևաչափով եւ այլ հարթակով ենք հանդիպել։ Այսօր այս հետաքրքիր ոդքասթին իրենց մասնակցությամբ Տավուշյան շունչ ու Տավուշյան գույն են բերել Ալեքս Ներսիսյանը եւ Էրնեստ Խանոմյանը։ Ալեքս, ողջույն։ Ողջույն Էրնեստ ջան։ Շատ ուրախ եմ, որ այսօր առիթ ունենք, այսպիսի հետաքրքիր առիթ ունենք խոսելու երիտասարդության մասին, համայնքի մասին, մեր մասին, ինչը ոչ։ Փոխադարձ Էրնեստ ջան, ես էլ եմ ուրախ որ տեսնում ենք, վաղուց չենք տեսնվել։ Միշտ մենք հետաքրքիր զրույցներ ենք ունենում, այստեղ կարծում եմ ավելի հետաքրքիր կլինի։ Ավելի հետաքրքիր ու ավելի ինձ թվում է գաղափարային առումով էլ շատ կարևոր ուղերձներ կփոխանցենք մեր մեծ հետևորդներին, մեծ լսողներին։ Անպայման։ Նաև շնորհակալ ենք տեղական ժողովրդավարության դպրոցին մեզ այս տաղավարում ընդունելու, հրավիրելու, մեր մասնակցությունը ապահովելու համար այսօր։ Քանի որ ես քեզ Տավուշում պատկերացնում եմ ոսկեղեն երիտասարդության կարկառուն ներկայացուցիչներից մեկը, ինձ իրականում հետաքրքիր է, կարծում եմ նաև Տավուշի երիտասարդության ու առհասարակ շատ երիտասարդների կհետաքրքրի, թե դու քո այս տարիքում ինչպես ես հասել այն կետին, ինչին որ հասել ես, որը որ քո տարիքի երիտասարդի համար կարծում եմ բավականին մեծ բարձունք ու նվաճում է։ Ես պատկերացնում եմ, որ ինքը շարունակական է լինելու, լավ կլիներ, որ ներկայացներ, թե ոնց ա եղել քո այդ ճանապարհը համայնքից, հատկապես Խաչթառակ գյուղից, եթե չեմ սխալվում։ Չես սխալվում, Ալեքս ջան, նախ շնորհակալ եմ կրկին այս գեղեցիկ խոսքերի համար ու նաև պարտավորեցնող խոսքերի համար։ Դե եթե մի քիչ տեղափոխվենք ոչ վաղ անցյալ 15, 14, 15 տարեկանից արդեն փորձեցի ներգրավել համայնքային կյանքում, փորձեցի հմտություններ զարգացնել, կատարելագործել իմ գործիքակազմը երիտասարդին համահունչ գործիքակազմը ու արդեն այն գիտակցումներ ձևավորել, որ մենք ապրելով համայնքներում, մանավանդ մարզային համայնքներում, մենք երիտասարդներս ունենք այդ խնդիրը, ունենք այդ մարտահրավերը մեր մասնակցությամբ, մեր ներդրումով զարգացնել, փոխել, դրական փոփոխություններ բերել ու բարեբախտաբար այդ գիտակցումը իմ մոտ, ինձ թվում է նաև շատերի մոտ շուտ արթնացավ ու ցենց փորձեցինք տարբեր նախաձեռնություններ, բայց նաև տեղական ժողովրդավարության դպրոցի շրջանակներում տարբեր նախագծերի մասնակցել, տարբեր նախագծեր բերել մարզ, մեր համայնքներ ու տարածել այդ ամեն ինչը։ Հիմա էլ իսկ ինչն է այդ sense մեղմ ասած հաջողության գրավականը, հաղթաթուղթը, այդ կարող եմ ասել, որ դա ինքնավստահությունն է, պատասխանատվությունը, նվիրվածությունը, հայրենիքը սիրելու, հայրենիքին տեր կանգնելու, հայրենիքը sense հայրենիքի զարգացման սպատին մի քար էլ դնելու պատրաստակամությունը, հանձնառությունը։ Շատ գեղեցիկ ներկայացրեցիր, այն ինչ որ իրականում կա, իրականում ինչ որ ես տեսել եմ ու ես երևի դրանք ավելացնեի քիչ քնելու ու շատ աշխատելու կամքը, որ կարանք մեզ մեր հանգստից կտրենք, մեզ հաճելի միջոցառումներից կտրենք ու ինչ որ միտեղ գնանք աշխատելու։ Իրականում ես մի քիչ ավելի մեծ եմ քեզնից ու մեր ժամանակում մի քիչ ավելի դժվար էր, որովհետև երբ որ ինձ հարցնում էին, ասում էին դու որտեղից ես, ես ասում էի Աղավնարանքից, ոչ մի չգիտեր որտեղ այդ Աղավնարանքում, ես սկսում էի ներկայացնել Դիլջանից գալիս ես մինչև Իջևան հասնելը, տեղ ճանապարհը ներկայացնում էի ոնց էր ու իմ առաջի որ ինձ մղել է, որ ես շատ ակտիվ լինեմ ու ոչ միայն իմ անձը ներկայացնեմ, այլ համայնքը ներկայացնեմ, որ ես երբ որ ինձ հարցնեն որտեղից ես ասեմ Աղավնարանքից, գոնե այդտեղ ներկա գտնված մարդկանց մի 20%-ը իմանա որտեղ է Աղավնարանք համայնքը ու հենց սկսել է այդ շատ աշխատելով, քիչ քնելով, ինչ որ ծրագրերի մասնակցելով, ինչ որ միջոցառումների մասնակցելով, նաև ես էլ տեղական ժողովրդավարության դպրոցի ավարտակ, երևի առաջին ավարտողներից եմ, շրջանավարտներից եմ, հա, առաջին մասնակիցներից եմ, ու իմը ավելի շատ իմ ակտիվությունը նաև եղել է բիզնեսում, իսկ քոնը ես առաջ անգամ քեզ հանդիպել եմ ծրագրերի ժամանակ, չէ՞։ Այո, հա, բանում, Իջևան ինֆոտանը, դեռ այնտեղ էի ես, ասենց իմ կարիերան սկսում կարելի ասած, բայց ես ուզում եմ ընդհատեմ քեզ, որ ասեմ, որ քո մոտ ստացվել է այդ կարևոր մի գործը առաքելությունը, որտեղ իմ Աղավնավանք որ ասում են, միանգամից քեզ են պատկերացնում առաջինը, հետո նոր գյուղը, բնությունը, չգիտեմ, այնտեղ բիզնես ես հիմնել, գինիներ ես արտադրում, որը sense եւ Աղավնավանքի բրենդն է դարել, մենք էլ առիթ ունեցանք մի քանի անգամ առիթներ, որ համտեսել ենք ու այդ անմահական Դիլիջանյան շունչը զգացել ենք գինիներից։ Շնորհակալ եմ շատ Էրնեստ ջան, մեկ կուզեի նաև ներկայացնել նախ ինձ էլ հետաքրքիր, ես ինքս շատ ինֆորմացված չեմ եղել, թե դու ինչպես ես գնացել մեդիա ու ինչպես է շարունակվում ու քեզ պատկերացնում ես հետագայում այդ ոլորտում, թե քեզ հոգեհարազատ է, թե չէ, ամենայն դες մեզ թվում է հոգեհարազատ է, որովհետև ամեն ինչ սիրով ես անում ու Տավուշը շատ գեղեցիկ եք ներկայացնում։ Շնորհակալություն նորից, դե մեդիա տիրույթ, մեդիադաշտ մուտք գործել ընդհանրապես
հեշտ բան չի այս մեր օրերում։ Ես 2021 թվականն էր ու այդ ժամանակ արդեն սկսվեց իմ առնչությունը Տավուշի մարզում գործող Տավուշի մարզային հեռուստաընկերության հետ, որը դեռ նոր էր ձևավորվել ու շուտով ընդամենը մի քանի օրից կլրանա 5 տարին, որ արդեն գործում է Տավուշ հեռուստաընկերությունի դեպ ընդունվելու են շնորհավորանքներ, այնպես որ ուշադիր եղեք եւ ու 2021-ից միացա հեռուստաընկերության թիմին ու արդեն այն գիտակցումը, որ ընդհանրապես հեռուստատեսությունում աշխատելը հեշտ չի ու այդ ողջ գործունեության ընթացքում աշխատանքային ինքը շատ լուրջ ծանրաբեռնվածություն է իրենց ենթադրում, մանավանդ մարզային լրատվամիջոցներում պատկերացրու ընդամենը մի քանի օրերի ընթացքում ամբողջ մարզը արդեն մարզային խնդիրներն ես ծանոթանում ու այդ խնդիրները քեզ հանգիստ չեն տալիս, անդադ բարձրաձայնում ես այդ բոլոր գյուղերի խնդիրները, որոնք կան, իսկ այդ խնդիրները շատ են այդ խնդիրներով դու փորձում ես խնդիրները քոնը դարձնել ու դրանով ներկայացնել։ Ու ընդհանրապես մանավանդ մեր Տավուշի մարզում մեր համայնքները մի քիչ իրարից հեռու են գտնվում ու ամեն անգամ հենց որ ժամերով կիլոմետրերով ճանապարհ են անցնում, հասնում մի ինչ-որ բնակավայր, մենք հավատում ենք, որ մեր հեռուստադիտողները ու ընդհանրապես այդ գյուղի բնակիչները արժանի են, որ իրենց գյուղերի պատմությունը, իրենց գյուղերի խնդիրները բարձրաձայնվեն ու նաև այդ գիտակցումը մեր աշխատանքում ես էլի կարևորում եմ ու 2021-ից միացա TV թիմին, Տավուշ մեդիայի թիմին այդպես մինչև հիմա էլ աշխատում եմ Տավուշ հեռուստաընկերությունում ինքը շատ բացի այն որ հնարավորություններ ինքնադրսևորվելու ինքը նաև շատ լուրջ հնարավորություններ ապրելու Տավուշի մարզում ու նաև աշխատելու Տավուշի մարզի համար այս իմ համար որպես sense սկզբունք որպես գաղափար էլի շատ արժեքավոր է իրականում շատ հետաքրքիր է ոնց եք դուք Տավուշը ներկայացնում շատ կարևոր է երբ որ տեղացին է Տավուշը ներկայացնում քանի որ Տավուշին դուք խորքային եք ավելի ծանոթ դուք հենց այդ խնդիրների մեջ ապրած դրանք կրող մարդիկ եք ու հետաքրքիր այնա որ նաև բացի այդ տեսնում եմ որ բարբարի հետ կապված մեր ավանդույթների ու բարուրբանի հետ կապված հետաքրքիր միջոցառումներ եք անում, ինչ որ ծրագրեր եք անում, նախագծեր ունեք, որը ես ինքս նաև հետաքրքիր եմ նայում, ինքը հումորը ու այդ ավանդույթները իրար հետ համատեղված կարծում եմ շատ հաճելի է լինում ու ոչ միայն Տավուշաբնակները, նաև ամբողջ հանրապետությունը նայում է ու հետաքրքրված է լինում։ Ուրեմն ասեմ Տավուշ հեռուստաընկերությունը միակն է որ ամբողջ Հայաստանը որ ունի բարբարով հաղորդում, ունի գրափարով հաղորդում ու միշտ հայերեն է։ Ինքը շատ հետաքրքիր միած sense կոմպոնենտ է։ Նաև մենք հանդես են գալիս որպես երիտասարդների sense աշխուժացման դերակատար, հա երիտասարդներին ենք փորձում ներգրավել բովանդակության ստեղծման մեջ, ու նաև հետաքրքիր հաջորդ մի փաստը մեր մասին, որ բոլոր աշխատակազմի բոլոր անդամները Տավուշից են, Իջևանից, Բերդից, Նոյեմբերանից բոլոր համայնքներից փորձում ենք ներգրավել ու երիտասարդ թիմը ամենաերիտասարդ sense ներկայացուցիչը ես եմ ընդամենը 20 տարեկան ու այսպես աշխատում ենք կարևորը փորձելով ներկայացնել մեր մարզի իրական կյանքը երիտասարդության երբ որ դու ինքդ հիմա մենք համատեղել ենք ծրագիր իրականացրել բայց առհասարակ քանի որ փորձում եք երիտասարդության մասնակցություն ապահովել իրանց ակտիվացնել ներգրավել բարդ է այդ process-ը համայնքի երիտասարդներին ներգրավել այդ միջոցառումների մեջ թե իրանք են հետաքրքրված իրանք են դրա հետևից գնում ես գիտեմ որ դու ժամանակին դու ինքդ ես գնում այդ ամեն ինչի հետևից իրականում մենք այն մարդկանցից ենք որ մենք ենք գնում մենք ենք համոզում բայց այսօրվա երիտասարդները դու էլ նկատած կլինես որ շատ չասեմ пассив, բայց մի քիչ անտարբեր, մի քիչ ոչ մասնակցային, ու մենք իրոք ունենք այդ մարտահրավերը երիտասարդներին ներգրավելու, որովհետև այսօր եթե մենք ուզում ենք որ համայնքի խնդիրները լուծվեն, երիտասարդներին պիտի ներգրավենք, որովհետև երիտասարդը ամենօրյա ձևաչափով անդադ առնչվում է այդ խնդրին, անդադ կրում է այդ խնդրի բարդությունները ու ամենալավ բարձրաձայնող ու լուծում առաջարկողը նաև կարող է լինել հենց ինքը իր գիտելիքների, իր ներուժի սահմաններում Այս առումով կարևոր է լինում որ այդ երիտասարդներին ներգրավող մարդը այն մարդն է լինում ով որ ոչ թե ներգրավելով ազբաղում այլ ինքը եկել է մասնակցել է ակտիվացել է ու հիմա այդ մարդկանց բերում է որովհետև սեփական օրինակը շատ կարևոր է ես ժամանակին երբ որ մասնակցում էի ինչ որ դասընթացների տրեյնինգների հիմնականում բիզնեսի հետ կապված խորհուրդ էին տալիս մարդիկ ովքեր երբևիցե ոչ մի տեսակի բիզնես չէին արել ու իրանք ամբողջ կյանքում բիզնես խորհրդատու էին եղել ես չեմ թերագնահատի նրանց հմտությունները բայց իմ համար տարօրինակ է որ մարդ բիզնես չի ունենում այսինքն բիզնեսի որովհետև բիզնեսը դա մի բան է ու առհասարակ յուրաքանչյուր գործունեություն երբ որ դու մեջն ես լինում ավելի խորքային ես ծանոթանում այդ խնդիրներին ու նոր կարաս սովորացնես իսկ այն մարդիկ ովքեր որ դրա մեջ չեն եղել իրանց կողմից այդ քայլերը անելը մի քիչ
վստահություն չի ներշնչում այս դեպքում երիտասարդներին, այսինքն եթե ներգրավող մարդը այն մարդը չի, ով որ ներգրավել է, ով որ ինչ որ միտեղ հետաքրքիր կերպ արա այդ երիտասարդության համար, դժվար կլինի այդ մարդկանց բերել։ Համայնքներում կան երիտասարդներ, ովքեր էլի ձգտում են, բայց մի մասին էլ սեփական օրինակով կարծում եմ պետք է ներկայացնել, համոզել, որ ինքը փոփոխություն կարա բերի ու շատ կարևոր է, որ այդ փոփոխությունը ակտիվ դրսևորվելով, խնդիրները բարձրաձայնելով, չվախենալով ու ամենակարևորը համայնքահեն խնդիրները բարձրացնելով, ոչ սեփական շահին միայն նայող, այդ տարբերակով կարծում եմ ավելի իրոք սեփական փորձառությունը ավելի կենթանի են, ավելի ոգեշնչող են։ Ես մի քիչ կցանկանայի մեր զրույցը տեղափոխենք արդեն աղավնավանք։ Դու բիզնես ես ընդեղ անում, ստեղծել ես քո միջավայրը կարելի ասած։ Հետաքրքիր է, չէ՞, գյուղերում ընդհանրապես ապրելը, գյուղերում մնալը երիտասարդի համար ինչքանով այսօր խնդիր հանդիսանում։ Իրականում խնդիր է հանդիսանում, լավ ավարտեցիր, ինչքանով է խնդիր հանդիսանում, մեծ խնդիր է հանդիսանում, ոչ միայն աշխատելու, վաստակելու հետ կապված, այլ առհասարակ երիտասարդական կյանք չլինելու։ Մարդիկ պատրաստ են լինում շատ-շատերը, մի ընթացք մեղադրում էի իմ մեջ, հիմա այդքան էլ շատ չեմ մեղադրում, բայց մարդիկ պատրաստ են լինում քաղաքներում ավելի քիչ վաստակել, բայց ապրել քաղաքում, քան համայնքներում, գյուղերում, վստահ եմ նույնն էլ Իջևանի տարածքում է, քան համայնքում ավելի շատ վաստակել ու մնալ համայնքում, որովհետև համայնքներում այդ երիտասարդական կյանքը չկա, այն հետաքրքրությունները, ինչով որ հետաքրքրված են երիտասարդները, ուզում են մասնակցեն, դրանք չկա, բայց ես ինքս հենց երիտասարդ տարիքից այն միջավայրը, որում ես ուզում էի ապրեմ, ուզում էի այդ միջավայրը ստեղծեմ, ոչ թե գնամ այն միջավայր, որտեղ կա, այսինքն նպատակն էր, որ այդ միջավայրը ստեղծեմ, բայց իմ պատկերացումով համայնքներում, հատկապես գյուղերում, այդ միջավայրը կարա ստեղծվի, երբ որ համայնքահեն բիզնես լինի ու բիզնես միջավայր լինի։ Ես փոքրուց աշխատել եմ, տարբեր ծրագրերի մեջ եմ աշխատել, ինչու՞ չէ նաև սովորական ֆիզիկական աշխատանք եմ կատարել ու նպատակն է եղել, որ աղավնավանքը ներկայացնող աղավնավանկցուն մշակույթը, խոհանոցը ներկայացնող ինչ որ բիզնես լիներ, իսկ սկզբանե չէի պատկերացնում այդ բիզնեսը ինչ պետքա լինի, բայց նպատակն էր լինելու, որ աղավնավանքը ու աղավնավանկցուն ներկայացնի այդ բիզնեսը, քանի որ աղավնավանկի մշակույթը եւ խոհանոցը շատ հարուստ է, նաև ավանդույթները, ինչու՞ չէ, պատմամշակութային լավ ժառանգություն ունի եւ բնությունը հիասքանչ է։ Այսինքն այդ միջավայրը կար որպես այդպեսին, որը որ կարելի էր փաթաթավորել ու ճիշտ ներկայացնել, բայց դժվար էր իրականում, որովհետև այն ժամանակ բիզնես տեսանկյունից եմ ասում դժվար, բիզնեսի համար առաջին նախապայմանները այդ ենթակառուցվածքներն ու կոմունիկացիաներն է, այն ժամանակահատվածում, երբ որ ես էի սկսել, ոչինչ չկար, կոմունալ խնդիրներից կապված, ջրից եւ մնացած հարցերով վերջացած բազմաթիվ խնդիրներ կային, հիմա բավականին շատ հարցեր են լուծվել, բայց համենայն դեպս այն ժամանակ խնդիր էր։ Ու համայնքում իմ գործունեությունը ծավալելու ընթացքում շատ կարևոր էր, որ այդ օրինակ լինի համայնքի երիտասարդների համար, ինձնից տարիքով փոքրերի համար, հատկապես դպրոցահասակների համար, որովհետև այդ տարիքում ավելի արագ ես աչքիդ տեսածը ըմբռնում, շատ դեպքերում լավը, շատ դեպքերում վատը, ու բան էինք ընկերներով հաճախ մեր գյուղի կենտրոնում աղբամաններ էր տեղադրված ու միշտ այդ տարածքը աղտոտված էր լինում։ Դպրոց երեխաները երբ որ բարձրանում էին, հարմարեցնում ենք, հենց այդ ժամին դուրս էին գալիս այդ տարածքը մաքրելու, որ օրինակ լինի, քանի որ ես իմ դպրոցական տարիքում բազմիցս այլ օրինակներ եմ տեսել ու այդ պատկերացնում էի, որ այն երիտասարդների, հատկապես տղաների, ովքեր որ մեծանում են, հասունանում են, ինչ են տեսնում իրանց համար այդ աղբ վերցնելը, այդ հավաքելը, համայնքի տերը լինելը, իրանց համայնքին հետևելն ու սիրելը ոնց որ իրանց տանը այդ օրինակ լինի, հատկապես իրանցից մեծերից, ում իրանք սիրում են, իրանց հարգում են, իրանց հետ շփվում են ու կարևորն էր, որ իր հետևանքները բավականին թողելա ու այսօր աղավնավանքի երիտասարդությունը, ինձնից տարիքով փոքրեր, դպրոցահասակներ եւ նաեւ ավարտածներ շատ ակտիվ մասնակցում են բազմաթիվ ծրագրերի, ես լիք հաջողություններ եմ տեսնում իրանց կողմից, բայց ամենայն դեպս համայնքում բարդ է, եթե խոսենք բիզնեսից, քանի որ ինքը նախ այստեղ շատ կարևոր է նաեւ
համայնքի տեղական ինքնակառավար մարմինների եւ համայնքի բնակիչների կապը, նաեւ բիզնես գործունեություն ծավալողների կապը, որովհետեւ այդ խնդիրները համատեղ լուծելը շատ ավելի ու ավելի հեշտ կլինի համագործակցության արդյունքում, նաեւ քննարկելու արդյունքում այդ կապը կարծում եմ սերտ պետքա լինի, թե ինչն է խոչընդոտում այդ համայնքի զարգացմանը։ Մենք երբեմն տեսնում ենք ասում են պետք է համայնքները զարգացնենք, որ մարդիկ գան տեղ ապրեն, բայց ես պատկերացնում եմ, որ մարդիկ պետք է տեղ ապրեն, որ այդ համայնքները զարգանան։ Ու նաև մարդիկ են զարգացնում։ Իհարկե, ամենակարևոր ռեսուրսը այդ մարդկային ռեսուրսն է, որը անփոխարինելի է։ Այդ եթե մարդիկ չապրեն համայնքում, ինչքան ուզում ես ճանապարհներ, սարքի կոմունիկացիաներ, ենթակառուցվածքներ զարգացնել, եթե մարդիկ արդեն դուրս են եկել ու գնացել են ինչ-որ միտեղ հաստատվել են, շատ բարդ է լինելու իրանց հետ բերել, բայց երբ որ այդ պայմանները լինի, այդ համայնքի բնակիչները իրանց համայնքը կզարգացնեն։ Կարծում եմ բոլոր համայնքներում է տենց, բայց հատկապես գյուղական համայնքներում, օրինակ Դիլջան խոշորացված համայնքում կարծում եմ, որ ամենազարգացման ամենագերակա ճյուղը, որ համայնքները կարա զարգացնի, այդ զբոսաշրջությունն է, քանի որ ինքը շատ անտառածած կա, գյուղատնտեսական հողեր որպես այդպեսին չկան ու համայնքային զբոսաշրջությունը ու համայնքային բիզնեսները շատ մեծ ազդեցություն կունենան այդ համայնքի զարգացման վրա ու նաև այն երիտասարդները, ովքեր որ ցանկություն ունեն համայնքում ապրելու, համայնքում զարգանալու եւ արարելու, իրանց համար նախապայմաններ ստեղծված կլինի։ Մեկ բան է, երբ որ մարդը ցանկանում է համայնքից հեռանա, մեկ այլ բան է, որ պարտադրված է հեռանում, որովհետեւ այդ պայմանները չկա, որ ինքը այդ համայնքում ապրի։ Ու այս դեպքում ամենակարևորը այդ համայնքի բնակչությանը համայնքում պահելն է, բայց այնպես պահելը, որ իրանք ցանկանան տեղ մնան, որ իրանք իրանց համայնքի տերերն են, ուստեղ նաև կարևոր է, որ ես մեր համայնքի զարգացումը, հատկապես Աղավնավանք բնակավայրի զարգացումը տեսել եմ գյուղական փոքր հյուրընկալատների զարգացումը, որովհետև ինքը ամեն տուն իր մշակույթը ու խոհանոցը ունի, քանի որ տարբեր տարածաշրջաններից եկած ու Աղավնավանքում վերաբնակեցված ժողովուրդ են, ու իրանց խոհանոցները, ավանդույթները բոլորը տարբեր է առհասարակ ու շատ հետաքրքիր է։ Ու այս ամենը փաթեթավորված շատ հետաքրքիր կարելի է ներկայացնել, որովհետև հիմա տենդենց կա, որ այս փոքր ընկերությունները ու հյուրընկալ շատ ավելի լավ են զարգանում ու շատ ավելի են հետաքրքրում զբոսաշրջիկներին, քան խոշոր հյուրանոցները ու ընկերությունները։ Իրանք այստեղ տեսնում են մարդկանց ապրելակերպը, ապրուստը, իհարկե դա գեղեցիկ փաթեթավորված ու ներկայացրած։ Շատ ճիշտ խոսքեր ես ասում Ալեքսան, իրականում մարդկանց գյուղերում մնալու, համայնքներում մնալու կարևորությունը շատ լուրջ է մեր օրերում, որովհետև այսօր մեր գյուղերի կենսունակությունը նաև մարդկանցով է պայմանավորված։ Իմ համար օրինակ շատ ցավոտ է, երբ որ դες գյուղերում շատ եմ լինում, Տավուշի մարզի գյուղերում ու պատկերացրու ամեն անգամ գյուղ ես գնում ու տեսնում ես մի տուն, որը էլի կողպեկով փակված, դրա կողք ավելացել է եւս մեկը ու դա արդեն խոսում է մասին, որ տվյալ գյուղը նոսրանում է, բնակչությունը գյուղն էլ ծերանում։ Այս առումով իրոք մեր գյուղերը որպես այդպեսին մենք ինձ համընդհանուր sense ցանկություն է, չէ, որ լինեն մարդաշատ, լինեն sense աշխուժացված, այդ առումով նաև բիզնեսների ներկայությունն է համայնքներում պահանջված, բայց շատ իրոք ինքը որպես այդպեսին համայնքներում բիզնես անելը այսօր այդ պայմանները քիչ թե շատ կարծում եմ չկա, չէ։ Իհարկե չկա։ Ես երբ որ ասում են Աղավնավանքում, բոլոր զարմանում են Աղավնավանքում, որ ես ինչ որ բիզնես գործունեություն պետքա իրականացնեմ ու ծիծաղ էր առաջացնում այդ մարդկանց մոտ, հատկապես գաղափարը, որ Բայց օրինակ ինչի ծիծաղ, եթե տես բնությունը կա որպես նախադրյալ, հիասքանչ բնություն, ավանդույթները կա, Աղավնավանք վանական համալիրը որպես մշակութային ժառանգություն, ինքը բոլոր այդ նախադրյալները։ Գիտես ինչ էր ծիծաղ առաջացնում, որովհետև ես էլ իմ դպրոցական տարիքում մենք զբոսաշրջիկ Աղավնավանքում որտեղ մենք մատնացույց էինք անում, ասում ենք ով է։ Մի հատ պատի մեխ մարդայքեն։ Մենք չէինք պատկերացնում ով է այդ զբոսաշրջիկը ու ինչ է անում Աղավնավանքում։ Ու քանի որ երբ որ հարցում են ինչ պետք է անես, ասում եմ Աղավնավանքում պետք է զբոսաշրջիկներ հյուրընկալենք եւ այլն, ու հատկապես որ մենք սկզբում սկսել էինք բիզնես որպես այդպեսին չկար, ես ուղղակի քայլարշավ էի իրականացնում ու ուղեկցորդ էի, տանում էի գյուղացուների տները հաց ուտելու այդ մարդկանց, ինչ որ մշակութային միջոցառումներ էին կազմակերպում, հաց էին թխում եւ այլն, այդ ընտանիքի ավանդույթին համապատասխան ինչ որ սնունդ էին պատրաստում, sense բաներ էին անում, բան էինք անում այդ մեքենաներով տուրեր էին կազմակերպում ու այդ ամեն ինչը մարդկանց մոտ ծիծաղ էր առաջացնում, որովհետև դրա հաջողություն չէին տեսնում, երբ որ ես տեսա, որ ինքը հաջողության մեծ պոտենցիալ ունի, այդ ժամանակ մի հատ հետաքրքիր բան ասի, ինչի վրա բոլորը ծիծաղում են, ինքը հաջողվելու մեծ պոտենցիալ ունի, այսինքն բոլորը չեն պատկերացնում այդտեղ ինչ կարող լինի, բայց բարդ է իհարկե, որովհետև համայնքներում այդ
բիզնես միջավայրը որպես այդպեսին չկա։ Ես այդ համայնքներում ստեղծված բիզնեսներին անվանում եմ էմոցիոնալ բիզնեսներ, էմոցիայի վրա ստեղծված բիզնեսներ։ Դու քո պատկերացումներով տեսել ես ու շատ ավելի լավ ա եղել, որ ես այդ տարիքում հաշվարկներ չեմ արել բիզնեսի հետ կապված, որովհետև որ հաշվարկներ անեի, հաստատ չէի սկսի, միանշանակ չէի անի, որովհետև տնտեսագիտորեն եթե մոտենանք, ինքը իր հադաչան արդյունքը չէր լինելու այն ինչ որ բացել մեծ ռիսկեր է պարունակում։ Իհարկե շատ մեծ ռիսկեր է պարունակում եւ բիզնեսը կայուն պահելու հետ կապված է մեծ ռիսկեր պարունակում եւ շահույթ հետապնդելը առհասարակ ու կայուն գործունեություն ծավալելը։ Հիմա քիչ թե շատ բավականին շատ բան է փոխվել, որովհետեւ այն ժամանակ մենք ես նախ ներկայացնում եի աղավնավանքը, որ մարդիկ կան աղավնավանք, հետո պայմաններ էի ստեղծում, որ ես այդտեղ բիզնես իրականացնեմ, որովհետև չկար մինիմալ պայմաններ չկար բիզնես իրականացնելու համար։ Ջուր չկար, օրինակ ջուր էինք կրում, չգիտեմ ինչ էինք անում, ասենց ինչ որ խնդիրներ բավականին կոմունիկացիոն խնդիրներ կար, բայց հիմա բավականին այդ առումով խնդիրները լուծվել է ու հնարավոր է գործունեություն ծավալել, բայց հիմա բախվել ենք մի բանի, որ համայնքներն են, բնակչությունն է քչանում ու խնդիր է առաջանում եւ աշխատուժի հետ կապված եւ առհասարակ, այսինքն ինքը բավականին խոչընդոտներ ես բախվում դու համայնքում բիզնես անելու համար, բայց դրա հետ մեկտեղ էլ ինքը որպես բիզնեսի համար այն ինչ որ կարաս համայնքներում անես, հատկապես գյուղական համայնքներում, քաղաքում չես կարող անես։ Գաղափարային առումով ինքը մրցունակ է, ուղղակի այդ ճիշտ պետքա ներկայացնել ու մատուցել։ Լրիվ կողմ եմ, լրիվ համամիտ եմ բոլոր մտքերի հետ ու այստեղ նաև կարող եմ ավելացնել, որ այսօր մեր մարզը հանրապետության եւ գրավիչ մարզերի շարքում է զբոսաշրջային առումով, որտեղ մեր բացի այն նախադրյալները, որ բնությունից ենք մենք ստացել, նաև դրան ավելանում է մեր բնակչության ուրեմն այդ պատմությունները, որոնք էլի տուրիստական նշանակություն կարող ունեն, ասենք այն աղավնավանքում, որ յուրաքանչյուր ընտանիք ունի իր կենցաղը, իր կենցաղավարության ձևը, իր բարքը, իր, չգիտեմ, նույնիսկ բարբարային ինչ որ բառեր մենք հա բարբարնել է մեր մշակույթի մի մասն է կարևոր, հա։ Իհարկե, ու այստեղ շատ կարևոր է նաև, որ տավուշցիները շատ հյուրընկալ են, իրանք էությամբ ջերմ են, հանդարտ եւ հոգեպարար իրենց բնավորությամբ, այդ ոչ թե մենք տավուշից ենք դրա համար եմ ասում, այլ առհասարակ եկող մարդիկ են այդպես ասում են ձեր մարզի ժողովրդի մեջ պարզություն կա, իրար օգնելու են, հին ավանդույթները մնացած կա, ճանապարհին ոչ մեկ չի մնա, հյուրընկալ են, անցնող դառնողին կօգնեն, կհյուրասիրեն եւ այլն, այս կարևոր է ու հենց մեր մրցունակ լինելը համայնքների, հատկապես գյուղական համայնքների, այդ է, որովհետեւ այն մարդիկ, ովքեր որ գյուղեր են գալիս, իրանց պետք չի զարմացնել ինչ որ հյուրանոցներով եւ այլն, այդ մարդիկ գալիս են այդ համայնքներ, այդ համայնքի կենցաղը տեսնելու, այդ համայնքի այդ ժողովրդի ավանդույթն ու ապրելակերպը տեսնելու, ու ոնց կա, այդպես պետք է ներկայացնել, երբ որ մենք սպասարկման հետ կապված դասընթացներ էինք մասնակցում, սպասարկման ոլորտը ոնց պետք է լինի, ոնց պետք է հյուրերին ընդունենք, ճանապարհենք եւ այլն, դրանք իրականում շատ կարևոր դասընթացներ էին, բայց մեր դեպքում այդ արդյունավետ չէր լինելու, որովհետեւ մեր մոտ պետք չէր, մեր մոտ պետք էր, երբ որ մարդը գալիս է, ենթադրենք աղավնատուն, իրան դիմավորեն այնպես ու ճանապարհեն, ոնց որ տան մարդ է եկե, տան հյուր է եկե։ Իրանք այդ հիանալի սպասարկումը ինչ որ կանոններով եւ այլն տեսնում են տարբեր տեղերում, տեսնում են Երևանում, տեսնում են այլ երկրներում, իսկ համայնքներում իրանք այլ բան են ակնկալում ու համայնքների զարգացումը ես մինչև օրս տեսնում եմ այդպես գյուղական համայնքների զարգացումը պետք է լինի համայնքահեն, համայնքի բնակիչը ներկայացնի այն ինչ որ ինքը ունի ու ստեղ շատ կարևոր է որ ես հասկանում եմ որ համայնքներում չկա այն հնարավորություններ որ մարդիկ կարողանան խոշոր ներդրում անել բայց հնարավոր է տունը հյուրընկալ տուն սարքել ու փոքր մի հատ ծառայությունով միանշանակ ապահովել այդ ընտանիքի սոցիալ-տնտեսական վիճակը կարգավորել բարելավել ու կայուն եկամուտը ապահովել այս կա բայց այդտեղ բախվում ենք մեկ այլ խնդրին որ երիտասարդները չեն ուզում համայնքներում գործունեություն ծավալեն, այն առաջի ասածից ենք գալի, որ ինքը պատրաստ է գնա քաղաքում ավելի քիչ աշխատի, բայց քաղաքում լինի, քանց համայնքում շատ աշխատի, համայնքում լինի, որովհետև համայնքի այդ ակտիվ երիտասարդական ակտիվ կյանքը դեռևս չկա։ Այս հարցերի լուծումն է կարծում եմ, որ պետք է լինի համայնքների, համայնքապետարանների հետ, տեղական ինքնակառավարման մարմինների հետ լուծումներ գտնել համայնքային ակտիվ երիտասարդական ինչ որ կյանք ապահովել, որպեսզի երիտասարդները չձգտեն Բայց նաև սա կարևոր է, որ երիտասարդներն էլ իրեն գիտակցեն, համ մենք միշտ ասում ենք, չէ, երիտասարդները մեր ապագան են, բայց մոռանում ենք, որ երիտասարդները նաև մեր ներկան են։ Ու մեր ներկա երիտասարդները մանավանդ իմ կարծիքով ու նաև դիտարկմամբ պիտի մի քիչ ավելի նախաձեռնող լինեն, ավելի
պահանջկոտ լինեն, իրենց իրավունքները իրացնեն, պարտականությունները իհարկե կատարեն, ու այդ համընդհանուր համագործակցային միջավայրում նաև կարող ենք ունենալ եւ այն երիտասարդական միջավայրը, որ ցանկանում ենք, այն տնտեսական համայնքային կյանքը, որ ցանկանում ենք ունենալ։ Իրականում մեր այս երկխոսությունը շատ հետաքրքիր է ու կարծում եմ ժամերով մենք կարող ենք խոսել, բայց շատ հետաքրքիր բան կատեցի մեր զրույցի ընթացքում։ Տես ես Իջևանից եմ, դու Դիլիջանից, ու շատ քիչ դեպքերում է, որ իջևանցիները եւ դիլիջանցիները իրար հետ կարողանում են sense փոխադարձ գեղեցիկ զրույց ունենալ։ Մեր մոտ նաև այս լեգենդ պատմություններն են շատ տարածված, որ բնակավայրերը կողք կողքի իրար հետ ունեն որոշակի հակամարտություններ, շակերտավոր ասած։ Ինձ թվում է, իհարկե սա կատակով կասեմ, բայց միջև առաջի խոշորացումը, երբ աղավնավանքը եղել է Իջևանի գյուղ։ Առաջի խոշորացման ժամանակ մենք միացել ենք Դիլիջան խոշորացած համայնքին։ Ինձ թվում է այդ էլ է ազդում, որ մենք այն ժամանակ Իջևանի հետ կապ ունենք մինչև 2016 թվականը, դրա համար մեր մեջ բախումներ չի լինում։ Հա, մենք մեր մեջ Բայց սա կատակով եմ ասում իրականում, հա, կա տենց բան։ Մեր համայնքների դեպքում չկա օրինակ աղավնանքի, որովհետև մեր կապը միշտ եղել է Իջևանի հետ, հիմա համ Իջևանի հետ է, համ Դիլիջանի հետ է, բայց կարծում եմ այս համայնքային այս սենց փոխհարաբերությունները, այս թեթև ասած բախումները դեկոս գաղափարների հետ կապված ոչ միայն Իջևան Դիլիջան, այլ նաև նոյեմբերյան Բերդ։ Հա, նոյեմբերյան, չէ, կողբ Բերդավան, նոյեմբերյան Բերդ, հա, անգամ մոտիկ շատ հետաքրքիր մենք դեպքեր ունենք, Սևքար Սարիգյուղ, Աչաջուր Սևքար։ Ինքը շատ հետաքրքիր է, ես շատ ուսումնասիրել եմ այս թեման, իրականում լիքը պատմություններ կան, անեկդոտներ կան հիմնված մեկը մյուսի վրա։ Ու իրենք էլ նաև զորեղացնում են այս միջավայրը, մեր այս եւ գյուղական միջավայրը եւ համայնքային կյանքը, ասենց աշուրացնում են ինչ-որ առումով ու նոր գույն են բերում։ Մի հատ հետաքրքիր sense բան կա, ինձ պատմում էին, ասում է մի գյուղից 10 հոգի, հարևան գյուղի մի հոգու հետևից վազելուց են լինում, չէ՞ մի հատ նորից եմ ասում, ես սխալ եմ ասել, հակառակ բդիլներ։ Մի հարևան գյուղի մի հոգի, այս իր կողքի գյուղի 10 հոգու հետևից վազելուց ալնում գյուղամեջում, մենակով այս 10-ին տենց վազելուց աղում, այս 10-ն է փախնելուց են լինում, ասես փախած գնում են, այդ գյուղի տարիքով մի հատ պապի ասում է, տղա ջան, այդ ղեք է 10-ով փախած գնում, ասում է, բա հետևներից ցանգ է, ասում է, դենի մենակ դուք 10 հոգով, հա, բա ասում է, ինչ իմանանք, որից հետևից ցանգ է։ Այս մարզերում միշտ իրար գյուղերի անուններով են պատմում, այսինքն որ այս գյուղը, այդ հակամարտությունները, այս գյուղը սպայք է, այդ մի գյուղը սպայք է, չի, հիմա այդ բանն է, բայց այդքանի հետ համատեղ ես կարծում եմ բոլորը իրար սիրում են, ուղղակի այստեղ գալիս է այն բանը, որ սիրում են բոլորը իրանց համայնքը փառաբանել, գովել, որ մեր ժողովուրդը, մեր համայնքը սենց եւ այլն, դրանում շատ լավ են բոլորը, բայց զարգացնելում չգիտեմ ինչքանով, ամենայն դեպս այդտեղ շատ կարևոր է համայնքին կարճած մնալը, քանի որ մենք համայնքում տեսնում ենք մեր մոտ օրինակ կրթության մակարդակը բավականին լավ է, այսինքն եթե ունեն մենք քիչ շրջանավարտներ, բայց ունենում ենք հետագայում բարձրագույն ավարտողներ ու լավ աշխատանքի ընդունվողներ, բայց մենք այդ ռեսուրսը մարդկային կորցնում ենք, այսինքն իրանք գնում են, բայց այդ ռեսուրսը համայնքում է պետք ու համայնքում այդ ռեսուրսը պահելու համար ինչ որ միջոցներ է պետք ձեռնարկել, որը որ կարծում եմ եւ համայնքի գործն է, համայնքապետարանի գործն է եւ բիզնեսների գործն է եւ այդ համայնքի բնակիչների ու երիտասարդների գործն է, բայց համակարգված ինչ որ մոտեցում է այս ամեն ինչին պետք կարծում եմ ու երևի թե բոլոր համայնքներում այս խնդիրը կա։ Մենք ունենք շատ լավ համայնքներ, բայց այդտեղ մնալու համար չունենք բավականին հնարավորություններ ու այդ մարդկանց տեղ պահելու ռեսուրսներ։ Ու եթե sense ամփոփենք մեր զրույցը, ես մի հատ կցանկանայի լսել, թե դու ինչպես ես պատկերացնում քո համայնքը, քո բնակավայրը մի քանի տարի անց, ինչ միջավայրում, ինչ պայմաններում, ու արդյոք պատկերացնում ես քեզ այդտեղ, թե ոչ։ Իրականում իմ տեսլականը շատ գունավոր է, շատ լավն է, քանի որ ես եթե մի բան լավ չեմ պատկերացնում, լավ չեմ տեսնում, դրա էներգիան էլ չեմ ստանում, որ իրականում դա լինի, քանի որ ինչպես բիզնեսում ու մնացած հարցերում ես միշտ տենց լավ պատկերացրել եմ, որ դեպի դրան գնամ, եթե դիտարկենք 5 տարի հետո ինչպիսին կլինի մեր համայնքը, իմ պատկերացումով ու սա պարզապես երազանք չի, կա այդ ռեսուրսները, ուղղակի պետք է դրա վրա աշխատել ու զարգացնել, ես պատկերացնում եմ Դիլիջան խոշորացված համայնքը ամբողջ աշխարհում ինքը կարա դիրքավորված լինի որպես զբոսաշրջային, ինչպես նաև առողջարանային հատված, քանի որ մենք դեռ Խորհրդային Միությունից Դիլիջանը որպես առողջարանային քաղաք, կանանչ քաղաք շատ հայտնի ա եղել, բայց այստեղ ես
տեսնում եմ խոշոր մի քանի ընկերություններ, ովքեր որ զբոսաշրջիկ հյուրեր ներգրավող բերող կլինեն ու դրա հետ համատեղ փոքր գյուղատնտեսական ընկերություններ, փոքր հյուրընկալ տներ, ովքեր որ կսպասարկեն այդ մարդկանց, որպես այդպեսին այս փոքր ձեռնարկատերներն ու փոքր եւ միջին ձեռնարկատերներն ու խոշորները առանց իրար չեն կարա, ես տենց եմ պատկերացնում համայնքի զարգացումը, որովհետեւ այն մարդիկ, ովքեր որ գալիս են համայնք ինչ որ մի հատ խոշոր բան տեսնելու, ենթադրենք Դիլիջանում ստեղծում ենք մի հատ, չգիտեմ, ինչ որ մի հատ հետաքրքիր փորձառություն, որը աշխարհում ամենալավն է կամ աշխարհում ամենամեծն է, որը զբոսաշրջիկ է ներգրավում։ Պայմանական ինչպես Ենոքավանում զիփլայնը, Տաթևում ճոպանուղին, որոնք որ իրանք զբոսաշրջիկ բերող են։ Ինչ եմ ասում զբոսաշրջիկ բերող, որովհետև այդ խոշոր ընկերությունները, այդ հետաքրքիր փորձառությունները, որ ստեղծում է, դրա համար մեծ խմբեր են գալիս ու դրա հետ համատեղ փոքրները կարողանում են աշխատել։ Շատ կարևոր է նաև այդ մեծ խմբերը, երբ որ գալիս են, իրանք չգան այդ զիփլայնից օգտվեն կամ ճոպանուղից օգտվեն, իրանք չեն ուզում մի օրով գան եւ գնան, ստեղ այդ մարդիկ են ուզում ինչ որ փորձառություններ տեսնեն ու իրարից շատ տարբերվող։ Այս շատ կարևոր է տեսողական եւ մասնակցային։ Այդ երկուսը պետք է համատեղել։ Այդ խոշորները պատկերացնում եմ, ովքեր որ կբերեն, իսկ փոքրերը համատեղ կաշխատեն համագործակցելով այդ հյուրընկալ տներով։ Ու դրա արդյունքում պատկերացնում եմ, որ միաժամանակ երիտասարդական կյանքը կակտիվանա, այն ինչի համար որ երիտասարդները չեն ուզում համայնքներում մնան, գյուղերում մնան, այն ինչ որ կանչում է իրանց դեպի քաղաք այդ ակտիվությունները եւ այլն, ինչին որ ուզում են մասնակցեն, այդ ամեն ինչը համայնքներում կլինի այն դեպքում, երբ որ զարգանան այս ճյուղերը, այսինքն ինչ որ ամեն մի տարածքի համար մի բան։ Դիլիջանի դեպքում տեսնում եմ ես զբոսաշրջություն, շատ զարգացած ենթակառուցվածքներ ու փոքր հյուրընկալ տներ, ովքեր որ իրանց մշակույթը խոհանոցը կներկայացնեն։ Այս ամեն ինչը կարծում եմ, որ Դիլիջան խոշորացած համայնքը բավականին մեր բարձունքի կարա տանի, եթե համակարգված մոտեցում լինի ու կարևորը տեղական ինքնակառավարման մարմիններ, համայնքի բնակիչներ, բիզնեսներ, այս կապը համատեղ շատ ամուր լինի եւ քննարկումների արդյունքում կարծում եմ, որ հնարավոր կլինի հասնել նրան, ինչ որ ես այտենց գունավոր պատկերացնում եմ։ Դու ինչպես ես պատկերացնում, Իջևանը ինչ ճյուղում ես պատկերացնում։ Իջևանը իրականում էլի կարող ենք դիտարկել տուրիստական առումով, որտեղ մենք ունենք մի հատ հետաքրքիր sense բաղադրիչ Աղասև գետը, որը էլի հավելյալ գեղեցկություն է փոխանցում համայնքին եւ ունենք բոլոր այն հնարավոր ռեսուրսները, բնություն, չգիտեմ, այդ նույն հետաքրքիր զվարճանքի ժամանցային վայրերը, որ տուրիստին, զբոսաշրջիկին կարող է օրակարգ առաջարկել եւ նրա մի քանի օրը ապահովել Տավուշի մարզում Իջևան համայնքում։ Բայց իրականում, եթե մի քիչ ավելի ընդհանրացված ասեմ, համայնքը ընդհանրապես պատկերացնում եմ կայուն զարգացող ավելի մարդաշատ, ավելի նաև մարդակենտրոն ու ավելի բարեկեցիկ բարեկարգ, որի ճանապարհով հիմա ոնց նկատում ենք համայնքը գնում է բարեկարգման ու ամենակարևորը մարդաշատ մեր մարդիկ են իսկապես համայնքներին շունչ բերում, կյանք բերում ու այդ կյանքը ստեղծում։ Ինչքան շատ լինեն մարդիկ գյուղերում, համայնքներում, իմ կարծիքով զարգացումը, շարժումը, գործընթացը ավելի արդյունավետ կլինի, ավելի արագ կլինի ու ավելի շուտ կլինի։ Որովհետև մարդկային ռեսուրսը անփոխարինելի ռեսուրս է։ Իջևանը իրականում մի ոճով եմ պատկերացնում, որ շատ կարա զարգանա, ինքը որպես Տավուշը հայտնի գինեգործական շրջան ու հատկապես սպիտակ գինիների շրջանում ինքը շատ հետաքրքիր շրջան, կարծում եմ, որ էնոտուրիզմը շատ լավ համայնք կզարգացնի ու նաև ձերպես ոսկեղեն երիտասարդությունը իհարկե կզարգացնի Իջևան համայնքի ու առհասարակ մեր Հայաստանի Հանրապետության բոլոր համայնքները։ Շատ լավ, ես առաջարկում եմ նաև մեր հեռուստադիտողներին, մեր հայրենակիցներին եւս հրավիրենք մեկնաբանություններում կիսվել, թե ինչպես են պատկերացնում իրենց համայնքները ու նաև մեզ դիտող, մեզ գաղափարակից, հայրենակից համամարզեցի երիտասարդներին եւս հրավիրենք քննարկելու, թե ինչպես են պատկերացնում իրենց համայնքները։ Մենք էլ սիրով կմիանանք իրենց քննարկմանը։ Շատ հետաքրքիր կլինի եւ եւս մեկ անգամ շնորհակալություն Բուքաստին մեզ այս գեղեցիկ տաղավարում հյուրընկալելու համար, շատ հետաքրքիր ու հաճելի էր զրուցել Ալեքսան։ Դե մենք երկար ճանապարհ ունենք գնալու դեպի Տավուշի մարզը։